Նոյեմբերյան խոշորացված համայնքի կողբ բնակավայրի սիրելի բնակիչներ ողջունում եմ բոլորիդ։ Կողբում 16 միլիոն ծրագրով 300 տան քվոտա կա, 300 տան, ճիշտ է։ Չգիտեմ ինչքանն է կառուցվել, ինչքանն է կառուցվում եւ ինչքանը դեռ պետքա կառուցվի, բայց 300 տան քվոտա կա եւ սա մեր վերաբերմունքն է սահմանամերձ գյուղերի նկատմամբ, որովհետեւ խաղաղության պայմաններում սահմանամերձ գյուղերը պետքա զարգանան, պետքա ապրեն։ Իհարկե կողբը միշտ էլ մեծ գյուղեր խոշոր բնակավայրերից մեկն է հանրապետության, բայց նաև 300 նոր տան կառուցումը ես չեմ կարծում, թե 91-ից 2022 թիվը կողբում քանի տուն կառուցված կլինի մոտավորապես։ Չէ լուրջ։ Հիմի լավ է այդ 16-ի ծրագիրը, թե լավ չի։ Տեղ կա, որ մոտենում են, բան են անում, ասում են այդ բանի թուրքերի համար են սարքում տունը։ Ես էլ բանում Բերթավանում ասում եմ, ով է, ասենք Սաֆարով անունով մարդ կա, որ տուն է սարքում Բերթավանում, կամ կողբում Սաֆարով ազգանունով մարդ կա, որ տուն է սարքում։ Հիմա մեր ընդդիմության որոշ ներկայացուցիչներ, քանի որ հայերեն տառերը չգիտեն, Սաֆարյանը գրած է, երևի դիմացի 3-4 տառը կարդում են, շարունակությունը չեն կարդում, Սաֆարյան գրածը կարդում են Սաֆարով։ Եվ ստեղ է առանձնահատկությունը, եւ սա տեղի է ունենում նաեւ այդ պատճառով։ Ուրիշ երևույթ էլ կա, Ժողովուրդ ջան, որի հետ կապված ես չեմ կարող ձեզ հետ չկիսվեմ։ Երևույթը հետեւյալն է, ասենք կառավարությունը 16 միլիոն դրամով տուն է, ասենք 16 միլիոն դրամով կարելի է տուն սարքել, թե չէ։ Այսինքն կարելի է սարքել։ Այսինքն խորհրդային միության ժամանակներում էր, որ տներ էր սարքվում 25-30-ի վրա, չէ։ Համոզված եմ կողբում էլ տուն, տենց տներ կա, Իջևանում էլ կա, տարբեր տեղերում։ Հետո այդ տունը, որ սարքվում է, այդ տներում սենյակներ կան, որ ընտանիք տարիներով մարդ չի մտնում, ճիշտ է այդ տները։ Բայց տունը հետո էլ էլեկտրականությամբ չի տաքացվում այդ տունը, որովհետև հոսանքի փող եւ այլն։ Բոլորի գյուղերում այդպիսի, Հայաստանում լիքը այդպիսի տուն կա, որովհետև սովետական միության ժամանակ առանց հաշվարկի սարքվել է, բայց խնդիրն այն չէ, մենք դեմ չենք մեծ տանը, բայց ապրող չի, ասում եմ, սենյակներ կա, որ տասնամյակներով մարդ չի մտնում այդ սենյակները։ Այն ժամանակ մարդիկ տուն էին սարքում, ասում էին բան, ասում են դե առաջին հարգում, ասենք մի 40 մետր երկարությամբ զալ էին դնում, ասում են դե որ հարսանի կլինի, ծնունդ կլինի, լավ, օքեյ, մի անգամ հարսանի կլինի, 2-3 անգամ, 3 օր այդ նպատակ, բա այն մնացած հազարավոր օրերը, ինչ ալնելու այդ տանը, ինչի համար եմ ասում, մենք 16 միլիոնի դրամի ծրագիրը դրել ենք հաշվարկելով, որ մարդը կարա իր կենցաղային կարիքները հոգալու համար այդ տունը սարքի։ Հիմա ինձ համար ամենազարմանալի բանն է նա, որ մարդիկ մոտենում են գալիս են ասում, բա կահույքի փող չեք տալու, բա բանի փող, Ժողովուրդ ջան, կներեք, բայց դա մի քիչ սկսում եմ կասկածել, ճիշտ ենք արել այդ ծրագիրը բացել ենք, ստեցխալ ենք արել, որովհետև Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես տրամաբանությունն է նա, որ մարդը աշխատի իր ընտանիքի կարիքները հոգա, բայց քանի որ սահմանամերձ գյուղերը խոցելի են եղել միշտ, այս 35 տարվա բաց թողածը մենք աշխատում ենք, որ օգտվեն մարդիկ, բայց նաև այսօր 2018 թվականից մենք 280,000 աշխատատեղ ենք ստեղծել։ Շատ դեպքերում զարմանալի է, որ մարդիկ գյուղամիջում երբեմն մարդիկ են պատահում, ասում են դե գործ չկա, որ աշխատենք, գնում ենք այդ գյուղում, դպրոց են սարքում, իրանց երեխեքի համար, դպրոց են սարքում, տենում ենք օտար երկրաց, հայեր են խոսող մարդ չկա այդ շինարարության վրա, կա տենց բան, թե չկա տենց բան։ Այսինքն գիտեք ինչ, ընտրությունը, այս ամեն ինչը սոցիալական աջակցություն,
բայց մեր սոցիալական քաղաքականությունները նրա մասին չեն եւ չեն լինելու, որ մարդը չաշխատի ու ապրի։ Մեր քաղաքականությունը նրա մասին են լինելու, որ մարդը աշխատի, արդյունավետ աշխատի ու լավ ապրի, որովհետեւ չաշխատելով յոլա գնալ կարելի է, բայց ապրել չի կարելի։ Եվ ելի եմ ասում, այսօր Հայաստանում ցավոք դեռ կան ընտանիքներ շատ, ցավոք շատ, որոնք հաց չունեն, հացի խնդիր ունեն։ Մենք կարանք այդ մարդկանց նկատմամբ անտարբեր լինենք, չենք կարա։ Եկեք տանենք այդ մարդկանց հաց տանք, այսօր, հիմա։ Հյուրասիրություն եկեք ամբողջը հավաքենք, տենանք ով կա կողմ գյուղում, որ հաց չունի։ Տանենք այդ հաց տանք իրանց։ Լավ կզգանք մեզ։ Եկեք վաղը գնանք այդ նույն տունը, տենանք ինչ կա, կտենանք էլի հաց չունի։ Կասենք ոնց, բայերեք հացը տվինք, հա, բայերեք հացը տվինք, հացը կերան։ Լավ, երկրորդ օրն էլ տանենք, հաց տանք։ Երրորդ օրը գնանք տենանք, ինչ փոխվեց այդ մարդկանց կյանքում։ Կտենանք էլի հաց չունի։ Մի տարի, ամեն օր տարենք հաց տանք, մի տարի, մի օրը գնանք տենանք, ինչ փոխվեց այդ մարդկանց կյանքում։ Կտենանք էլի հաց չունի այդ մարդը։ 10 տարի ամեն օր հաց տանք, 10 տարի մի օրը գնանք տենանք, ինչ փոխվեց այդ մարդկանց կյանքում։ Կտենանք էլի հաց չունի։ Եվ այսօր ցավոք սրտի Հայաստանում հազարավոր, մոտ 10,000 ընտանիք կա, կամ թիվը կարող է խառնեմ, հազարավոր ընտանիքներ կան, որ 10 տարի եւ ավելի սոցիալական անապահովության ծրագրերից օգտվում են, 10 տարի եւ ավելի։ Մենք այդ մարդկանց լավություն ենք անում, մենք այդ մարդկանց վատություն ենք անում, որովհետեւ իրանց երեխեքն էլ ներշնչվում են, թե աղքատությունը այդ իրանց ճակատագիրն է, իրանք պետք է աղքատ լինեն։ Աղքատությունը իրանց ճակատագիրն է եւ դատավճիռն է։ Մենք ասում ենք ոչ, դրա համար է որ մենք այսօր դպրոցներ կառուցում նորոգում ենք, ճակատին կպցնում ենք, լավ սովորիր, որ լավ ապրես, որովհետեւ 21-րդ դարում լավ ապրելու կարևոր նախապայմանը լավ կրթությունն է, լավ մասնագետ լինելը, ընդ որում պետք չի որ բոլորը լինեն ակադեմիկոս։ Լավ վարսավիրը լավ է ապրում, լավ զոդողը լավ է ապրում, լավ շինարարը լավ է ապրում, լավ մետլախփողը լավ է ապրում, լավ վարորդը լավ է ապրում։ Ով որ իր աշխատանքի արդյունքում լավ չի ապրում, պետք է վերադառնա իր կրթությանը, նայի, իսկ ինչ պետք է փոխի ինքը իր աշխատանքի ոճի մեջ, որպեսզի լավ ապրի։ Այս է մեր ամբողջ փիլիսոփայությունը։ Եվ Հայաստանը արդեն այն փուլ է մտնում, երբ որ լավ ապրելու համար մենք պետք է ունենանք մի բանաձև, աշխատի, ապրի, աշխատի, ապրի։ Եվ մենք այդ հնարավորությունները ստեղծում ենք բոլորի համար։ Մենք ուսուցիչների ատեստավորման ծրագիր ենք անում, որտեղ աշխատավարձը կրկնապատկելու հնարավորություն ենք տալիս։ Բայց հաջորդ փուլում դա շարունակվելու է։ Որտեւ եթե նախորդ ատեստավորման դեպքում դրույքը 100,000-ից դառնում էր 200,000 դրամ պլյուս ատեստավորման տոկոսը, այս փուլում դրույքը դառնալու է 300,000 դրամ պլյուս ատեստավորման տոկոսը։ Ու տենց 5 տարին մեկ ուսուցչի աշխատավարձը պետք է շարունակաբար բարձրանա։ Բայց ինչի ատեստավորումով, որովհետև այսօր ցանկացած ծնող ուզում է համոզված լինի, որ իր երեխայի դասարան մտնում է որակավորված մասնագետ։ Եվ ինքը դա պահանջում է պետությունից, որովհետև այդ ուսուցիչը, որը ինքը իր վրա չի աշխատում, իր հարևանն է, իր բարեկամն է, ինքը չի կարա գնա ասի, գիտես ինչ քո արած դասը ինձ դուր չի գալիս, որովհետև դա դառնալու է հարևանի միջև կռիվ, դառնալու է նեղացածություն։ Մարդը իր հարազատն էլ ասում է բեր իմ դասարան։ Մարդու երես էլ չի բռնում, ասի գիտես ինչ, լավը չի քո տված դասը լավը չի։ Եվ այդ երեխուն դատապարտում ենք աղքատության, որ 30 տարեկան դառնա, Ժորժան, ես այդ բանն էլ չեմ հասկանում, կներեք էլի նախընտրական բանա պետք է ես ասեմ, բան սալյուտներ խփեմ եւ այլն, բայց ես չեմ հասկանում, որ 70 տարեկան մարդը մոտենում է ինձ
ասում է դե երեխու համար, չգիտեմ, ես պետք է առնեմ։ Տուն պետք է սարքեմ երեխու համար։ Ասում եմ երեխեն քանի տարեկան է։ Ասում է 35։ Ժողովուրդ ջան, էս ինչով ենք զբաղված։ Էս ինչով ենք զբաղված։ Բայց 35 տարեկան մարդը կամ պապան կամ մաման գալիս են վարչապետին ասում երեխու հարցով սենց բան։ Դա նորմալ է։ Ես կարող եմ իմ մոտ ինչ-որ մի բան խառնված է, լավ բան չեմ հասկանում։ Ոնց կարա տենց բանը լինի։ Ու տենց էլ մենք շատ դեպքերում մենք ինքներս մեր երեխեքին բաց չենք թողում, որ մարդիկ կյանք մտնեն ինքնուրույն։ Չի կարելի սենց։ Ու դա մենակ անձնական խնդիր չի, դա պետական խնդիր է։ Ես չեմ հասկանում, այն մարդուն գալիս ասում է երեխուն գործի ընդունեք։ Ասում եք երեխեն քանի տարեկան է։ Ասում է 31։ Լսեք, եթե երեխեն ինքը ինքնուրույն ի վիճակի չի գնալ հիմնարկի դուր ծեծել, ասել գիտեք ինչ ես կարամ անեմ, ես կարամ անեմ, ես իմ կենսագրությունը, ես իմ բնութագիրը, ոնց, ես չեմ կարող դա հասկանամ։ Ոնց է դա հնարավոր։ Այդ որ ասում ենք հեղափոխությունը հետ է, որ մենք հասկանանք 18 տարեկան լրացած մարդը արդեն ինքն է պատասխանատու իր կյանքի համար։ Ինքը պետքա, մենք մինչև 18 տարեկան իրան պետքա պատշաճ կրթություն տանք դպրոցում։ Դրանից առաջ մանկապարտեզում։ Մենք այսօր կենտրոնացած ենք երեխեքի խնդիրների լուծման վրա։ Դրա համար այսօր մինչև 18 տարեկան երեխաները ունեն առողջության ապահովագրություն պետական բյուջեի հաշվին։ 18 տարեկանից 20 տարեկանը զինծառայության ենթադրվող ժամկետն է, էդ էլ է պետության, այդ տղաների համար մենք նոր հնարավորություն ենք ստեղծել, պաշտպան հայրենյաց ծրագրով գնում է 18 տարեկանը որակավորվում է, իր ատեստավորման կարգին, տոկոսին համապատասխան, ստանում է 200, 300 հազար, 400 հազար, 500 հազար դրամ վարձատրություն, և եթե նախկինում ծնող մտածում էր երեխայիս բանակում ոնց են պահելու, այսօր այդ զինվորը նախ մարտական ծառայությունից դուրս գալիս է իր տանն է քնում և ամիսը կախված իր ատեստավորումից 200 հազար, 300 հազար, 400, 500 հազար դրամ փող է բերում իր ծնողների տուն, ինքն է պահում իր տունը և ոչ թե իր ծնողներն են բանակում պահում իրան։ Ես այն օրը Աշոցքում տենց հարցրի, հիմա այսօր կա այստեղ մարդիկ ում ընտանիքի անդամը պաշտպան հայրենյացով ծառայում է։ Կան տենց մարդիկ։ Մենակ հարևաններ, ներկաներից ոչ մի մարդ չկա։ Աշոցքում օրինակ մի կին կար, ասեց իմ տղան ծառայում է։ Ասի, ինչքան է ստանում։ Հա? Նոր ատեստավորվելու, շատ լավ։ Այդ կնոջ ինչքան է ատեստավորվել արդեն, ինչքան է ստանում։ 330 հազար դրամ, 1000 ներողություն, որ դուք նախկինում աշխատել եք որևէտեղ, հա? Ձեր կյանքում երբևէ 330 հազար դրամից ավել աշխատավարձ ստացել եք։ Խոպանի գործ։ Այսինքն ես այդ կնոջը հարցրեցի, ասի դուք իր տղեն էլ 300, այդ քանի տոկոսի ատեստավորումն է, որ 300 կանգնում։ 30%-ին է երևի, հա։ Ատեստավորման առաջին շեմն է, հետո կարա պարապի ավելի բարձր ստանա։ 6 ամիս հետո ավելի բարձր։ Ես այդ կնոջը հարցրի, ասի դուք և ձեր ամուսինը երբևէ 350 հազար դրամ աշխատավարձ ստացել եք, ասեց չէ։ Այսինքն հիմա իրանց զինվորը, որ բանակում ծառայում է, իրանց երբևէ ստացած աշխատավարձից ավելի բարձր աշխատավարձ է ստանում։ Որովհետև մեր վերապ մենք ես 1000 ներողություն, որ զինվորին ասում են տարբեր առիթներով, էլի, եղել է նույնիսկ սուր խոսակցություն է եղել։ Ասում են երեխեքը, լսեք, եթե մենք մարդուն զենք ենք տալիս, ոնց ենք իր մասին ասում երեխա։ Ինքը երեխա չի։ Ինքը իրա և ուրիշների և երկրի համար կրում է պատասխանատվություն։ Եվ ես խնդրում եմ, հրապարակային եմ խնդրում։ Խնդրում եմ մի ասեք, որ 30 տարեկան, 40 տարեկան երեխայի համար բան պետք է անեք, 40 երեխային գործի ընդունեք, երեխայի համար տուն կսարքեք,
Երեխան 30 տարեկան մարդը պետք է ինքը վերցնի իր վրա աշխատի ինքը իր կարիքը հոգա մի հատ էլ իր ծնողների եւ իր երեխաների կարիքը հոգա բա հակառակ դեպքում ոնց ենք ուզում եւ սա իմ դիրքորոշումն է եթե պաշտպանում եք ծափ տվեք եթե չեք պաշտպանում ծափ մի տվեք եւ այո կողմում 300 տուն ենք սարքում բայց այստեղ գաղափարական բան կա, հակասություն կա, բակ ասեք այդ դեպքում ինչ եք տուն սարքում, ասում եմ, որովհետև սահմանամերձ գյուղերը 30 տարի եղել են խոցելի վիճակում, հիմա բաց թողածը չեմ ասում ամբողջությամբ, որովհետև մարդկանց կյանքեր են անցել արդեն, այդ վիճակում մարդկանց կյանքեր են անցել, մենք ուզում ենք նաև այդ վերաբերմունքով մի քիչ բան անենք, աջակցենք գյուղերին, որովհետև հլա ասում եք, կողմը հսկայական գյուղ է, քանի տուն կա կողմում, 1500 և անկախությունից ի վեր, մինչև 2022 թվականը ընդամենը 3-4 տուն է կառուցվել, ինչի է 3-4 տուն կառուցվել, որովհետև անորոշություն է եղել, որովհետև մարդիկ չեն իմացել, այդ տանը ապրելու են, թե չէ, այսօր 300 տուն է կառուցվում, մարդիկ ասում են թուրքերն են գալու ապրելու, Թուրքերն են գալու ապրելու, եթե այսօր հանրապետությունում 3400 կարգի 16 միլիոն դրամով ծրագրով տուն է սարքվում, 1931-ը մենակ Տավուշի մարզում, որովհետև երկրի սահմանամերձ բնակչության 60%-ը ապրում է Տավուշի մարզում, ես պատերազմի եռագլուխ կուսակցությանը ասում եմ, այդ 3400 տան շահառուների մեջ, ոնց որ ձեր ռեկլամներում եք ցույց տալիս, եկեք ցույց տվեք, թե ով է Սաֆարով ազգանունով մարդը, եկեք ցույց տվեք, մեր 500 մանկապարտեզները, որ կառուցել ենք, եկեք ցույց տվեք, ով է Սաֆարով ազգանունով երեխեն, բժշկական ապահովագրությունը, որ արել ենք, եկեք ցույց տվեք, ով է Սաֆարով ազգանունով շահառուն, Եթե ցույց չտաք, դա ընդամենը հերթական ապացույցն է, որ դուք լրտես եք, որ դուք գործակալ եք, որ դուք ուզում եք այս գյուղերում մարդ չապրի, դուք ուզում եք այս գյուղերից մարդկանց հանեք, որ այս մարդկանց հողերում ցորեն ու պլանց հանեք, ոնց որ նախորդ շրջանում արել եք, եսա ձեր ուզածը, բայց որոշողը ժողովուրդն է, ժողովուրդ ջան, ես էլ եմ ասում, Են ինչ-որ գրածա, են ինչ-որ ասվածա, 2026 թվականի հունիսի 7-ին դուք պետք է այդ գրած տեքստը կարդաք, այդ գրած ազգանունը կարդաք, պետք է կամ Սաֆարյան կարդաք, կամ Սաֆարով կարդաք, դա ձեր իրավունքն է և ձեր ընտրությունն է, և ինչ էլ կարդաք են ստանալու եք, Սաֆարյան կարդաք, ստանալու եք Սաֆարյան, Սաֆարով կարդաք, ստանալու եք Սաֆարով, որովհետև պատերազմի եռագլուխ կուսակցությունը մեզ ներքաշելու է պատերազմի մեջ և մենք այդ պատերազմում մնալու ենք մենակ, ինչպես նախկինում ենք մնացել մենակ, մեզ դուխ են տալու, ասեն գնացեք Սասուն, հասեք Վան և Վանի ու Սասունի ճանապարհին մենք եղբայրական գերեզմաններ ենք ունենալու միլիոնավոր ոսկորներով, ինչպես արդեն մի անգամ ունեցել ենք, մենք մեր պատմությունից պետք է դասեր քաղենք, այդ պատմությունը մեզ ասում է մի բան, որ քանի դեռ մենք թույլ ենք տալիս, որ մեզ ուրիշները օգտագործեն ուրիշների դեմ, օգտագործում են և դեն են շպրտում, այդ օգտագործման արդյունքում մենք ստանում ենք ցեղասպանություն, Այսօր ասում են Արցախը Ղարաբաղը, ես ինձ հաշիվ եմ տվել, որ մենք Ղարաբաղի շարժումը պետք է չշարունակենք, եկեք պատկերացնենք հենց հիմա ես եկել եմ, ասում եմ, ընդ որում այո, ես եմ ասել Արցախը Հայաստանը և վերջ, ես եմ ասել, ինչի եմ ասել, որովհետև ես առաջի անգամ քաղաքականությամբ զբաղվել եմ 8-րդ դասարանում ենք եղել Ղարաբաղի շարժումով, մեր ամբողջ բժիշկը, ուրա բժիշկը, մոտեցեք, բանն էլ, այդ պայուսակն էլ մոտեցեք, այստեղ է,
Հա, նորմալ է, բան չկա։ Հետո կասեք ինչ եղավ։ Որովհետև հավատարիմ եմ եղել այդ գաղափարներին, հավատացել եմ։ Բայց մարդ եթե իր հավատով գնում է, տենում է մի բան, են չի։ Պետք է հետևություններ անի։ Պետք է առավել եւս առաջնորդը պետք է հետևություններ անի։ Ենթադրենք Ղարաբաղի շարժումը շարունակում ենք, հենց հիմի։ Ինչ ալնում ժողովուրդ ջան արդյունքում։ Լավագույն սցենարը Հայաստանը եւս 30 տարի առնակամ ալնում ու արդյունքում ստացվում է ոչ մի բան։ Այսօր ասում են Ղարաբաղի հարցը սենց պետք է լուծեին, Ղարաբաղի լուծեիք, ինչի չեք լուծել։ Այսօր Գագիկ Ծառուկյանը ասում է, ես ինչ քարտեզ է կպցրել, փոխանակ ծովից ծով Հայաստանի քարտեզը կպցնի։ Իրան պետք է, որ այո, գիտեք այդ ծովից ծով Հայաստանի մասին խոսողները, չէ, մի րոպե, մեկը Հունաստանում կղզի ունի, մեկը ձեզնից ով է, որ Եվրոպայում տուն ունի, ով է ներկաներից, ունեք որևէ մեկը, ունեք, որ ուշադրություն դարձրեք, որ ծովից ծով Հայաստանի մասին խոսում են նրանք, ովքեր Եվրոպաներում տներ ունեն։ Հայաստանի և Եվրամիության մերձեցման դեմ խոսում են նրանք, ովքեր կյանքի կեսը Բադեն-Բադենում են անցկացրել։ Հասկանում եք այս ամենակարևոր նրբությունը, որովհետև նրանց պետք է, որ մարդիկ չապրեն, մարդիկ մաքարեն, որ այս ընտրությունների արդյունքներում գան, 5000 դրամը ցույց տան, չէ, մարդիկ ասեն, արա, այս որ սրա ձեռը 5000 դրամ կա, ուրեմն սա Աստված է։ Մենք այդ կեղծ աստվածներին տապալել են գետնին, եւ նրանց քիթը այսօր գետնին կպած է։ Եվ նրանք ուզում են ձեր իշխանությունը գնելով նորից բարձանան 2018 թվականից մինչև այսօր ես դրանց թալանչի թաթիկները ջարդելով 8 միլիարդ դրամ վերադարձրել եմ Հայաստանի Հանրապետությանը։ Բա կողմի սիրելի բնակիչներ, բա 300 անգամ 16 միլիոն ով է ուժեղել է բազմապատկ է, քեռախոսի վրա դիր։ 300 անգամ 16 միլիոն 4.8 միլիարդ, կողմում 12 միլիոն դոլար, բա որտեղից այդ փողը ժողովուրդ ջան, 12 միլիոն դոլար, մենակ 16 միլիոնի դրամով բերել դրել եմ կողմում, որտեղից, հորս տնից եմ բերել, ոչ թալանչիների վզից բռնած, բերել եմ այդ բյուջե եմ մցրել պետական փողը, և դրա համար է, որ Սաֆարյանը իրանց աշկին Սաֆարով է երևում, որովհետև իրանք սովոր են, որ Սաֆարյան անունովը պետքա թալանվի, եթե չի թալանվում իրանց համար էլ որովհետև Սաֆարյանը իրանց համար թալանի մատերիալ է, այդ դրա համար, այս ամբողջ գաղտնիքը, և չգինեմ, Բերթավանում մարդ կա եկել ասում այս տները թուրքերի համար է սարքում, հա? Չէ, բայց խելքի հարց չի, բայց այդ իմ ներկայությամբ եք ասում մենակ, բա հիմա որ գնաք ձեր հարևանը, այդ նույն թելը ասելու եք, որ տեն չի, չեն ասում ոչ մեկը, ինչքան ձայնա տալու կողմը 16-ին, և ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, կողմին, նոյեմբերանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությանը, բայց այստեղ ամենակարևոր բաներից մեկը, որ ձեզնից յուրաքանչյուրը իր ուժը հասկանա, ես այսօր եկել եմ ձեր առաջ խոսում եմ
Եվ իմ խոսալու մեծագույն նպատակը հետևյալն է, որ ձեզնից յուրաքանչյուրը իր ուժը հասկանա։ Մի մարդ կար, մի ժամանակ ասում էր, ես միակ տղամարդն եմ։ Այդ մարդը պետք է իր քաղաքական ուժը, պետք է չանցնի խորհրդարան։ Բավարար չի, որ 70% ձայն տակ քաղաքացիական պայմանագրին։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունով համարում էր, որ ինքը միակ տղամարդն է, որ ինքը հզոր է, որ ամենակարող է։ Իրանք 9 տարի առաջ որոշում էին մարդկանց ճակատագրեր։ Իրանք այսօր ոչ մի բան չեն որոշում, բայց դուք պետք է որոշեք իրանք ճակատագիրը, թե որտեղ պետք է լինեն իրանք առաջիկա 5 տարիներին եւ հետագայում։ Ես կարծում եմ, որ իրանք պետք է լինեն բանտում, եթե դուք համաձայն եք։ Բայց նաեւ շատ կարեւոր է, որ ձեզնից յուրաքանչյուրը արձանագրի եւ առերեսվի են փաստի հետ, որ ապագան, պետությունը, խաղաղությունը, ընտրությունների արդյունքները կախված է ընդամենը մի մարդուց, պատկերացնում եք, մի մարդ պետք է այս հարցը լուծի, մի մարդ։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ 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 Եվ այդ մեկ մարդը դու ես, հերու մոտիկ կանգնածը կապ չունի, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, ով կա բալկոններից նայող, այդ մեկ մարդը դու ես, ով այդ մեկ մարդը, որ վերցնում է պետության եւ խաղաղության ճակատագրի պատասխանատվությունը, ով այդ մեկ մարդը թող ձեր բարձրացնի։ Թող ձեր բարձրացնի եւ ահա այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ եւ պետականատես ժողովուրդ։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը անկախությանը, ապագային, խաղաղությանը, կողմին, նոյեմբերյանին, Տավուշի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալ։ Երեխու հետ ամեն ինչ նորմալ է, ուղղակի երևի արևներ մի քիչ գլխին խփե։ Եկեք մեր երեխեքին ծափ տանք մի հատ։ Երեխեքին ծափ տանք եւ ասենք, երեխեք, դուք երեխա եք մինչեւ ձեր 18 տարին լրանալը։ 18 տարի մի օրում դուք այլևս երեխա չեք, դուք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի եք եւ առաջնորդվեք դրանով։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։